Իլհամ Ալիևը շնորհավորեց այս ժողովրդի մայիսի 28-ը փամփուշտով։ Փաշինյանը կանխաղաղության դարաշրջանի հերթական զոհն ունեցանք։ Նույն օրը նույն զորամասի հրամանատար Բուդաղյանը պարգևատրվեց մարտական խաչ առաջին աստիճանի իշխանությունով։ Էդգար Ղազարյանն է պատմում։ Պատերազմի ժամանակ ստացել է գեներալի կոչում։ Երբ որ իր զորքի կես իրան չի ընդարկվել։ Զորքի մի մեծ մասը կոտորվել է պատերազմի ժամանակ։ Ինքը ստացել է գեներալի կոչում։ Հետո հետա նահանջը իր հրամանատարության օրոք Հայաստանը վերահսկողությունա կորցրել Գորիս Կապան ճանապարհի նկատմամբ, Կապան Ճակատեն ճանապարհին այդ աստիճան զորքերը դեպի Թիկունք հետա քաշել։ Հիմա էլ պարգևատրվում է Փաշինյանը Բրյուսելյան բանավոր պայմանավորվածությունները կյանքի է կոչում շատ արագ։ Հայաստանի վերջնական կործանումը կանխելու համար, ըստ Էդգար Ղազարյանի, մինչև Մոսկվա ադրբեջանցիների հետ հանդիպման մեկնելը, սահմանագծման և սահմանազատման հայաստանյան հանձնաժողովը ողջ կազմով Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ պետք է հրաժարական տա։ Որ պահին Հայաստանի և Ադրբեջանի հանձնաժողովի նիստերը տեղի ունեցավ, ստորագրելու են նիստերի համատեղ արձանագրություն։ Այդ արձանագրությանը կծվելու է Ռուսաստանի Գենշտաբի տված քարտեզի պատճենը, որի այդ հատվածի հետ կապված մասնավորապես տարակարծություն չի լնելու։ Ընդդեղից Շահինը անձամբ զանգելու է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, զեկուցելու է հանձնաժողովի նիստի աշխատանքների մասին, պարտավորադանի ուղիղ զեկուցելու։ Ալիևը այդ զեկույցը լսելուց հետո հեռախոսը վերցնելու է զանգի Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության տնօրենին և հանձնարարի, որ Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը վերահսկեն Ադրբեջանի հաստատված սահմանը, որը հայկական կողմից հաստատվել է Մոսկվայում տեղ ունեցած հանձնաժողովի նիստով։ Տալնելու է այս շաբաթ, պոստը դնելու են այս շաբաթ։ Մի շաբաթ հələ մենք եթան կգանք իրանց կտեսնենք մեր կողքը կանգնած, երրորդ շաբաթ ռուսների ուղեկցությամբ, ռուսների դրոշով իրանց խաղապարների ավտոների հետևից, չորրորդ շաբաթը ասելու են անձնագիրը դուր է, հեսա, այդ անձնագիրի մեջ Ադրբեջանը կա, վիզա կա, չկա, բա որ ես դու։ Նույնպիսի պատկերը արդեն ունենք Հայաստանում։ Ադրբեջանցիները մտել են մեր ինքնիշխան տարածք և դուրս չեն գալիս, շարունակեց Էդգար Ղազարյանը։ Վարդենիս սոտ քարվաճ ճանապարհը արդենիս վերահսկում է, դրա հետ կապված խնդիր չկա։ Միակ ճանապարհը, որ Հայաստանը կապում է Արցախին, դա Գորիս, Բերձոր, Ստեփանակերտ ճանապարհն է։ Դրանք էլ ասում են բանը, այնտեղ Ադրբեջանը նոր շրջանցող ճանապարհը կառուցում բանը, Գեժը էլի Ադրբեջանը ձեր համար ճանապարհը կա։ Իրանք իրանց համար ճանապարհ են կառուցում։ Մհեր Գրիգորյանի և մյուսներին Էդգար Ղազարյանը հիշեցնում է, փաստաթղթի տակ լինելու է հենց նրանց ստորագրությունը, ոչ թե Հայաստանի վարչապետի։ Ոչ մի Նիկոլ Փաշինյանի թիմակից այդ հանձնաժողովի կազմում չկա։ Սրանց ձեռքով անում ինքը, ոչ մի փաստաթուղթ չի ստորագրել Նիկոլ Փաշինյանը ու չի էլ ստորագրելու։ Հիմա սրանք գնալու են ստորագրեն, ադրբեջանցիները պոստը դնելու են, Ղարաբաղը դառնալու Ադրբեջան։ Մի իրա ստորագրությունն էլ ընդեր գոյություն չկա։ Փոխվարչապետի գործառույթների մեջ սահմանների ճշգրտումը չի մտնում։ Ըստ սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավարի, պետական սահմանի մասին օրենքով երկրների միջև սահմանները ճշգրտվում են միջպետական պայմանագրերով։ Հայաստանի և Ադրբեջանի միջև նման պայմանագրեր և դիվանագիտական հարաբերություններ չկան, և ուրեմն ինչ սահմանները ճշգրտում Փաշինյանը։ Սա միայն հայ ժողովրդի երկու թշնամիների Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի բանավոր պայմանավորվածությունն է։ Ես ինքս անձամբ երկու օր ժամանակ եմ տալի Նիկոլ Փաշինյանի հետ աշխատող բոլոր պետական պաշտոնյաներին։ Բոլորը դիմումները գրեն, ասեն մենք ես չենք ծառ։ Որ Արցախի դռները հայի առջև վերջնական չփակվեն, նաև պետական կառավարման ողջ համակարգը պետք է հրաժարական տա Փաշինյանի ծննդյան օրը, հունիսի 1-ին։ Հակառակ դեպքում, ըստ Էդգար Ղազարյանին, պետք չէ զարմանալ, որ խաղաղության դարաշրջանի ձգտող Փաշինյանական իշխանության օրոք Հայաստանում թուրքերը հայերից շատ լինեն։ Հիմա որ դու Քյալբաջարից թույլ տվիր ջերմուկցիները գան, այդ Նախիջևան, իրանք գալիս են ճերեթում, գալիս են ջերմուկ են մնում գիշերը։ Գալիս է կայլում է մեր շենքի դեմ, ասում է, գիտես ես Գյորգյոզի տղան եմ, հերս մեռել է, բայց ասում է ջերմուկում էսին շենքի առաջի հարկի տունը մերն է, ով է սրա տանտերը, ես ինչն է, ուր է, տաստեղ էլ չի Երևանցի աստետը, լուսամուտը ջարդում է, մտնում է, ինչ պիտի անեն, ջերմուկի ոստիկանապետը պիտի զեկուցի
Մարզային վարչության պետի, մարզային վարչության պետը պիտի զեկուցի, Հայաստանի ոստիկանապետին, Հայաստանի ոստիկանապետը պիտի զեկուցի, Նիկոլ Փաշինյանը պիտի ասի, Թուրքիա գործ ունենք։ Մենք խաղաղության դարաշրջան ենք բացում։ Փաշինյանի հրաժարականը չպահանջելու մի տարբերակ Էդգար Ղազարյանն ունի, եթե վարչապետն ու իր թիմն այցելեն օրինակ Շուշի։ Իդեպ հենց Շուշիում է ամուսնացել Հայաստանի աղքը։ Բոլորդ հլեք գնաք Շուշի, մենք ձեզնից ոչ հրաժարական կպահանջենք, ոչ մի բան կասենք, շատ նորմալ, որովհետև մինչև ձեր իշխանության գալը, ձեր իշխանության գալուց հետո 2 տարի դեռ դուք եթե հնարավորությունը ունեցել եք, մենք էլ ձեզնից շատ։ Հիմա եթե դուք եթե հնարավորությունը չունեք, զրկված եք, ինչ գոր, ո՞նց եք դուք ես երկիր ուզում ղեկավարեք։ Եվ դիմադրության շարժման մասին, համերգ չէ, որ մեկի կատարումը հավանեք, մյուսինը ոչ, եկեք, եթե քաղաքական ուժերի առաջնորդների կողքին չեք ուզում կանգնել, զովացների հարազատների կողքին եղեք, հայրենիք են կորցնում, եզրափակեց Էդգար Ղազարյանը։ Լիլիթ Կասյան, Վերաբեր։